Մինչ առաջանում է նախկին քրեական օրենսդրի 154 ֆիլմերի օգտվածի չորրորդ մասի երկրորդ կետում նախատեսված հանցագազով բուն ելույթանը եւ գործող արտահայտությունների վերլուծությանը Պաշտպանության կողմը նախ դատական ուշադրության է ցանկանում հրավիրել հանգամանքի վրա, որ սուր քրեական գործը ի սկզբանե հարուցվել ոչ օրինական առիթ համեմատածով ՀԿՑ մամուլի քարտուղարի զեկուցակի հիման վրա։ Հետևաբար սուր քրեական գործը բառը չի կարող դիտվել իրավիճակ, իսկ նա շրջանակներում կատարված գործողությունները եւ որպես արդյունք ձեռքերված փաստական տվյալները օրինական եւ թույլատրելի։ Նշված է հիմնավորումը մասնավորապես հետեւյալը։ Ուրեմն 2021 թվականի հունիսի 18-ին հատուկ հնչեղական ծառայության մամուլի քարտուղար Օրանջանյանն է հատուկ հնչեղական ծառայության 6-18 Հաշետյանի ուղղված զեկուցակին է կազմել հետևյալի մասին մեջբերում։ Հայտնում եմ ձեզ, որ 15/06/21 թվականի բաղադրիչ 26 տեղեկանան ալիքով տարածվել է ծայրահեղություն, ըստ որի Հայաստան Դաշինքի թեկնածու Իզմիրյան վշտական կենտրոնի տնօրեն Վարդան Չարչյանը նախնական փուլում ճշուտ է գործադրում իր աշխատակիցների վրա եւ իր երկերեցու անունից։ Մեջ դերում ալիք։ Փաստը արդեն 2021 թվականի հունիսի 18-ին հատուկ հնչեղական ծառայությունում քրեական օրենսդրի 154 ֆիլմերի օգտվածի 4 մասի երկրորդ կետով հարուցվել է քրեական գործ։ Քրեական գործ հարուցելու եւ այն բաղադրման տնօրեն մասի վերկառուցման որոշման մեջ բարձեցի հատվածում բաղացի նշված է հետևելը մեջբերում։ Հատուկ հնչեղական ծառայության հոշտանգումների եւ մարդկային ուղղված հանցագործությունների քննության բարոսան պետական մարտերանից քննարկելով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին մասնակցող Հայաստան Դաշինքի թեկնածուի կողմից նախապետական գրում իրեն ենթակա աշխատակիցների նկատմամբ ճշտ գործադրելու վերաբերյալ զեկուցադրի հիման վրա նախապատրաստված նյութերը որոշում նկարագրական մասում նշված է հետևը։ Նախագահի 21 թվականի մայիսի հանրապետության գրամանագրով 21 թվականի հունիսի 20-ին նշանակվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին ընտրություն։ 21 թվականի հունիսի 18-ին բաղադրիչ 26 տելեգրաֆի նավիկով տարածված զանգակցության համաձայն Հայաստանի Հանրապետության կենտրոնական ուղղական հանձնաժողով գրանցված Հայաստան Դաշինքի թեկնածուն օգտագործելով իրենց ծառայողական կառավարության մեջ գտնվելու հանգամանքը իր ղեկավարած ընկերության աշխատակիցներին հարտադրել է պարտադիր կերպով մասնակցել ազգային ժողովի արտաքին ընտրություններին մեջբերման առիթպես նկարագրական մասի այնպես էլ բարձրացի մասի։ Վերևրալիս պատմում դարձնում հետևում եմ, որ քրական գործ հարուցելու եւ այն բաղադրիչ ընդունելու մասին որոշման նախապատի մեջ հստակ նշված է, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին ընտրությունների մասնակցող Հայաստան Դաշինքի թեկնածուի կողմից նախապետական փուլում իրեն ենթակա աշխատակիցների նկատմամբ ճշտ գործադրելու վերաբերյալ նախապատրաստված նյութերը քննիչի կողմից քննարկվում են բացառապես ՀԿՑ մամուլի քարտուղարի 18/06/21 թվականին կազմված զեկուցակի հիման վրա։ Այն որոնք դառնում են նաևական քննչական ծառայությունը իր պաշտոնական հավաքագրության մեջ։ Բացի այդ, ՀԿՑ մամուլի քարտուղարի 18/06/21 թվականին կազմված զեկուցակի մեջ արտացոլված են միայն ու միայն անհամակարգի հանդիսացող բաղադրիչ 26 տելեգրաֆյան ալիքով տարածված ձայնագրության հանգամանքը։ Վերաբերյալ հիմն ընդունելով հարկ է փաստել, որ դատարանը սույն հարցի վերաբերյալ ճիշտ գնահատական տալու համար պետք է պարզի դարձյալ քրեական գործ հարուցելու եւ բարոյական ընդունելու քննիչի որոշումը իրավիճակը թե ոչ։ Գտնում ենք, որ դրան հարցի պատասխանելու համար անհրաժեշտ է բացահայտել քրեական գործ հարուցելու առիթ հասկացությունը, դրա օրենսդրությամբ նախատեսված տեսակները եւ պատասխանել այն հարցին, թե արդյոք ՀԿՑ մամուլի քարտուղարի կազմած զեկուցակիրը նախկին քրեական դատավարության օրենսդրի 176-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետով 3-րդ առիթի տեսանկյունից հանգամանը քրեական գործ հարուցելու պատճառ առիթ քննիչ։ Այս հարցի պատասխանելու համար նա ցանկանում է բացահայտել քրեական դատավարության տեսությունում ադմինիստրատիվ գործ հարուցելու առիթ հաստատությունը, դրա օրենսդրությամբ նախատեսված տեսակները, այնուհետև ներկայացնել քրեական դատավարության օրենսդրի 176-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետով նախատեսված 3-րդ առիթի դոկտրինալ բովանդակությունը։ Այսպես, քրեական դատավարության օրենսդրում օգտագործվում է քրեական գործ հարուցելու առիթ հաստատությունը, սակայն դրա օրենսդրական բնորոշումը տրված չէ։ Դատավարագիտության մեջ այս հաստատության վերաբերյալ արդեն տարբեր մոտեցումներ, սակայն երկայնա այն տեսակետը, ըստ որի քրեական գործ հարուցելու առիթը օրենքով նախատեսված այն աղբյուրներն են, որտեղից իրավասու պետական մարմինները եւ պաշտոնական անձինք ստանում են հանցագործության մասին նախնական հրապարակություններ։ Վճռվել դատարանի 31/06/14 թվականի թիվ
Bu pasajı kırakın doğrusu halde, bu çorunakın ağrı kanlı